Ունան Ավետիսյան։ Ծնվել է 1913 թվականի մայիսի 2-ին Կապանի շրջանի Ծավ գյուղում։ 1942 թվականի օգոստոսից մարտնջել է Կովկասում։ Մասնակցել է Նովորոսիսկ Թամանյան հարձակողական օպերացիային։ Եղել է ավագ սերժանտ, հրաձգային դասակի հրամանատար։ Աչքի ընկել որպես հմուտ հետախույզ։ 1942 թվականի դեկտեմբերին կրկնակի վիրավորվել է, բայց շարունակել է ղեկավարել ջոկը, ոչնչացրել է թշնամու 25 զինվոր։ 1943 թվականի սեպտեմբերի 16-ին մասնակցել է Նովորոսիսկի մոտակա Դոլգայա բարձունքի գրոհին։ Հարձակման ժամանակ հրաձգային դասակը ընկել է հակառակորդի գնդացրային ուժեղ կրակի տակ։ Մի քանի դզոտներ փակել էին հարձակվողների ճանապարհը։ Ավագ սերժանտ Ավետիսյանը աննկատ սողացել է դեպի դզոտները, մեկ նռնակ նետել։ Վիրավորվել է, բայց արյունակամ լինելով հասել է մինչև հրակնատ և այն փակել իր մարմնով։ Անձնական արիության և հերոսության համար Ունան Ավետիսյանին հետ մահու շնորվել է Խորհրդային Միության հերոսի կոչում, պարգևատրվել է Լենինի շքանշանով և ոսկե աստղ մեդալով։ Մարտերում զոհվել են նաև նրա երեք եղբայրները։